Դա շատ բարդ բան չէ, իմանալ թե ինչպես է այդպես կոչված օղագծի թաքնվածքը վարակուրի հետևում գտնվող այդ հատվածը ոնց է, որտեղ է եւ ոնց է աշխատում։ Վերջի հաշվով որովհետեւ միջանկյալ կազմակերպություն, որ իբր գնում է, նա չի օգտագործում, նա վաճառում է նրան, ով դրանից այդ ապրանքից այն կաուչուկը վերցնենք, նրանից վերջնական ապրանք է կամ օգտագործում է իր ապրանք արտադրության մեջ։ Եվ եթե նա գնում է մի գումարով եւ ստանում է այդ միջանկյալով շորայինից է գնում կատարում, եւ ոչ թե ուղիղ մայր գործարանից, հա, եւ դրանց գնային տարբերությունը, ասենք թե միավորի դեպքում լինում է 4 անգամ, 3-4 անգամ ավելի թանկ, ուրեմն դուք պարզ պատկերացնում եք, որ այնտեղ կարծեսից մի բան են չի։ Հիմա պետությունը հենց նրա համար է, որ խառնումին նման գործերի մեջ եւ ասի կանգ առ այստեղ, ի վերջո քո եկամուտը գործարանատեր կազմում է ոչ թե ասենք թե 100 միլիոն դոլար, այլ կազմում է 4 անգամ ավել, ուրեմն դու պետական հարկ պետք է վճարես։ Ըստ դրա Սամիկ։ Երկրորդ, ինչ է նշանակում պետություն։ Վերջի հաշվով, եթե մենք խոսում ենք դեմոկրատական հասարակության մասին, ապա դեմոկրատիա դա իրականում կարող է լինել այն դեպքում, երբ որ երկրի գերագույն ազգանուն, օրենսդիր գերագույն ազգանուն, որ ազգային ժողովն է կամ պարլամենտը, ներկայացված է այդ հասարակության բոլոր հասարակական խավերի ներկայացուցիչները, որոնք ներկայացնում են իրենց շահերը, ապա այդ դեպքում հա մենք կունենանք այսպես կոչված դեմոկրատիա հաշվի առնելով բոլոր անկյունները։ Մեկ պալատում առանց ընտրությունների մեծամասնականով ներկայացված են լինում բոլոր հասարակական կազմակերպությունները եւ հատկապես արմենությունները, աշխատող արմենությունները, որպեսզի ընդգրկվի ամբողջ երկրի, այսպես ասած, սոցիալական բոլոր շերտերը, բոլոր խավերը ունենան իրենց ներկայացությունը երկրի գերագույն օրենսդիր ազգանում, իսկ մյուս պալատը կարող է լինել հենց քաղաքական կուսակցությունների ընտրված լիդերները եւալ, որոնք ի վերջո այդ կուսակցությունները մենք մեզ չխափենք այս կամ այն կորպորատիվ շահերի ներկայացուցիչներն են, կամ ասենք թե երևանյան լեզվով եթե խոսենք, գրպանի կուսակցությունը։ Դա նոր բան չէ, կամ երևանյան կամ հայաստանյան իրականություն չէ։ Ադամ Շիֆտը ընտրվել է Գլենդելի տեղամասումել են ծանր տվել, բայց նրա նախընտրական, ուրեմն փուլի ընթացքում օգտագործված գումարը վճարել է կորպորատիվ շահ ներկայացնող, նա գնա այնտեղում շահ պիտի ներկայացնի իրեն ձայն տվող, թե ով այդ գումարը վճարել է պարճի, ով որ վճարում է նաև երաշխությունը, ուրեմն պարտադրում է։ Դա շատ սովորական բան է, այսինքն այստեղ մենք երկ պալատանի տարբերակում, որտեղ մենք ունենանք մեկ պալատում արմենությունների, հասարակության բոլոր շերտերի, սոցիալական շերտերի եւ խավերի ներկայացություն մեկ պալատում եւ հակառակ պալատում անպայման ունենք նախաձեռնող, ուրեմն կորպորատիվ կամ օլիգարխիկ շահերի ներկայացուցիչներ, որը նորմալ բան է, այստեղ մենք ունենանք ճոճանակի մոդելը, այսինքն երկու շահերի հակադրությունը գերագույն օրենսդիր ազգանուն։ Եվ ինչպես Ֆիխտեի համակարգը կա, կամ Ջոն Նաշը հզոր հետաքրքիր մաթեմատիկոս է, Նոբելյան մրցանակ, դուք տեսած կլինեք Beautiful Mind, այդ ֆիլմի բանը Ջոն Նաշը, ումս դրա բանաձևի կամ Ֆիխտեի աշխատի երկու պալակների մեջ ոչ թե սրական վերատեսակետը, այլ մեկը թեզը ներկայացնում, մեկը հակառակ թեզն ներկայացնում, եւ այդպես շարունակ, բայց քանի որ տարբերակ չունեն, նույն տեղն են ու իրար դեմ են երկու շահերը, ապա աշխատում է սինթեզը, ոչ թե թեզը, ոչ թե անտիթեզը, այլ սինթեզը, որից երկուսն է կշահ են։ Բնություն ինքը այդպես է աշխատում, ոսանք կա պլյուս և մինուս, հա, դրանց միացությունից էլեկտրական լամպն է չէ աշխատում, ամեն ինչը դուալիզմի, բինարիզմի վրա է կառուցված բնության մեջ, սկսած կենսաբանական փոքրագույն էակների, թե ատոմի կառուցվածքի, թե
Ուրեմն մենք գործում ենք այնպիսի մոդել, քաղաքա հասարակական, քաղաքատնտեսական այնպիսի մոդել ենք պետք է սարքենք կամ ունենանք, որը բնության օրինաչափություններին համադրելի է եւ միաժամանակ ներառում է ամբողջի շահերը եւ չի պարտադրում բոլորի հավասարությունը, այլ որ ամեն մի միավոր կամ հավաքականություն դնում է իր կարողության, իր ֆունկցիայի չափով իր գործողությունը եւ ստանում է ընդհանուրի մեջից ըստ իր դրածի չափով ստանում է առավելագույնը, բայց չի լինում հավասարության նշանը, պարտադրանքը, որը ասենք թե հատուկ է սովետաբոլշևիկյան գաղափարախոսությանը միահարթեցման այդ տարբերակով։ Ոչ, Նաշիբանդզը հենց դա է ասում, կամ Ֆիխտեի թեզ, անտիթեզ, ճոճանակ հասկացությունը վերջերշով բնության մեջ դա կա եւ աշխատում է։ Այսպես թե այնպես, տիեզերքը դա հիերարխիա է, փոքրից մինչև մեծ եւ այլ եւ այլ, որովհետեւ եւ դա մեր մեջ է, եւ դա մենք դրա մեջ ենք, եւ դա մեր մտածողությունն է։ Ուրեմն դեմոկրատիա կամ հասարակական հասարակական կամ կառավարման մոդել ասելով մենք պետք է հասկանանք ոչ թե ինչ որ միարթեցում կամ ինչ որ մի աբստրակտ բան, այլ մենք պետք է հասկանանք ամեն տեսակը, ամեն մի բջիջը իր լիարժեք ֆունկցիան կատարելով ստանում եւ տալիս է եւ մյուսի հետ համահունչ է եւ համանվագը աշխատում է հարմոնիկ համակարգով։